Համայնքի ակտիվ խմբերը մասնակցեցին նաև համայնքի հնգամի ռազմավարության մշակման և բյուջեի մոնիտորինգին։ Աշխատաժողովի ժամանակ քննարկվեցին երիտասարդների զբաղվածության ապահովման հարցերը, թե գյուղատնտեսությունից բացի էլ ինչով կարող են զբաղվել նրանք։ Բիզնես խորհրդատու Անահիտ Մանասյանի խոսքով ծրագիրը նպատակ ունի փոխելու համայնքային կյանքը, հեռավոր գյուղական համայնքներում իրականացնելու ձեռնարկատիրական ծրագրեր։ Մարդկանց առօրյա աշխատանքը երբ սկսում են, նրանք արդեն չեն կարողանում կտրվել իրենց առօրյա աշխատանքից և զբաղվել, այսպես ասած, դիվերսիֆիկացված աշխատանքներով, զբաղվածության տեսակը մեկն է, գյուղատնտեսություն և վերջ։ Եվ հիմա փորձում ենք մենք հասկանալ, տերմինով ասեմ, ժամանակի կառավարում, այ, ինչպես է շարքային համայնքային բնակիչը կառավարում իր ժամանակը, որքան է նա նվիրում աշխատանքին և արդյոք նա չունի հնարավորություն այդ ժամանակից մի փոքր հատված հատկացնել իր այլ տիպի զբաղվածություններին։ Հանդիպման մասնակիցները տարբեր գաղափարներ առաջ քաշեցին, որոնք հնարավոր կլինի իրականացնել համայնքում՝ ֆիլմի դիտում, ուրաբայի, թեյի փառատոների անցկացում։ Համայնքային բյուջեի մշտատ դիտարկման ժամանակ մենք մատնանշեցինք աշխատավարձերի բաժինը, ոչ թե չարամտորեն մոտենալով, որ տեսեք, մենք հարկեր ենք վճարում և մեծ մասը ուղղվում է աշխատավարձին, ոչ, նորմալ է աշխատավարձ, որը այդպես էլ պետք է լինի, այլ այդ աշխատավարձը ինչպես մենք ծախսենք, որպեսզի դա համայնքին բերի օգուտ։ Այսինքն կա երկու մոտեցում, կարող ենք մենք դա մեր կենցաղային կարիքների վրա ծախսել և կարող ենք մենք ներդնել բանկում մեկ տարով որպես ավանդ, դրա վրա կավելանան տոկոսներ և որից հետո կարող ենք մենք փոքրիկ բիզնեսներ հիմնադրել ու դրա հիման վրա ստեղծել, այսինքն ստեղծել մեկ այլ զբաղվածության տեսակ։ Անահիտ Մանասյանը նշեց, որ քննարկումներից հետո նաև պիլոտային ծրագրեր կիրականացնեն։ Համայնքի երիտասարդներն էլ իրենց հերթին պատրաստ են մինչև վերջ մասնակցել ծրագրին և կյանքի կոչել իրենց գաղափարները։ Ես կուզենայի, որ երեխաների համար գյուղում խաղահրապարակ լինի, որպեսզի երեխաները ծրվեն, խաղան, սպորտզալ լինի երեխաների համար։ Որոշ բաներ կան, որ ես գտել եմ, որ դա է ճիշտ է, հիմնական նպատակը դա է, որ կարելի է դա անել ու իր շարունակություններն ու արդյունավետություն ես արդեն տեսնում եմ։ Ծրագիրը շահելուց հետո ես վերապահումով էի նայում, կասկածում էի արդյոք կկայանա, արդյոք ժողովրդը կհասկանա ծրագիրը իրանից ինչ է ներկայացնում, բայց որ սեմինարներին, քննարկումներին, ժողովրդի ակտիվ մասնակցություն տեսանք, նախաձեռնություն տեսանք, առաջարկներ տեսանք, նոր մտքեր, նոր գաղափարներ ու կարող եմ ասել, որ ծրագիրը ինք իրա նպատակին հասավ ու նույնիսկ կապսուս եմ, որ տարիներ առաջ չի եղել սա, ավելի շատ արդյունքի կարելի էր հասնել։ Աշխատաժողովին ներկայ է նաև քաղաքացիական ներգրավման հարցերով միջազգային փորձագետ Մելանի Սթիվենսը, նա այստեղ է ավելի մոտիկից ծանոթանալու ծրագրի ընթացքին։ Մելանին նմանատիպ ծրագրերի մասնակցում է նաև Վրաստանում, Ուկրաինայում, այս մեկը սակայն իր համար առանձնահատուկ է։ Երբ ծանոթացա ծրագրին, զարմացա, թե ինչու է Եվրախորհուրդը այսքան փոքր ու քիչ բնակչություն ունեցող համայնքին ուշադրություն դարձնում, սակայն տեսնելով, թե մարդիկ ինչ եռանդով են աշխատում ու մասնակցում ծրագրին, փոխեցի վերաբերմունքս։ Ուրախ եմ, որ այսքան մեծ թվով մարդիկ են մասնակցում սեմինարին։ Մելանի Սթիվենսը պատրաստվում էր սեմինարից հետո ավելի մոտիկից շփվելու մարդկանց հետ ու ծանոթանալու նրանց ամենօրյա աշխատանքին։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։